Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, դուք Մարիասա նվերներ էջում եք, ձեզ եմ ներկայացնում նկարի ալբոմների այս տեսականին, կարմիր և կապույտ գույնով է, մեկը տղայի համար է, մեկը կնոջ համար է, և այսպես, սա նվիրված է մայրիկին, կենտրոնում հաճախորդը ոսկյա մատանյա դնելու, փորձում ենք օրիգինալ ձևով մատուցել, Happy Birthday, Մամա ջան, կախված նկարներով, գրվասքներով, այսպես, ստեղ էլի մոր մասին, և այսպես, 50 ամյակն է մայրիկի, կենտրոնում էլ մատանինա լինելու, սա այսպես, դնենք մի կողմ, բացենք կապույտը, կապույտի այս դիմացի հատվածում, ինչպես նկատեցիք, անգլերեն չէ, ոչ էլ հայերեն է, գերմաներեն, լիչ լիբի դիչ, նշանքմա ես կեզ սիրում եմ, մի խոսքով, հիմա բացենք նաև սը, իդեպ մայր և որդի են, երկուսի ծնունդը ընդհանրապես մեկ օրվա տարբերությամբ է, երկուսն էլ նույն մարդն է պատվիրել, իրենց հարսիկը, որպեսզի անակնկալանի, այսպես ես քեզ սիրում եմ, կապույտի մեջ շատ սիրուն է, իմ սեր, այսպես կախվող նկարներով, և առջևի հատվածից է նկարներ, և հետևի հատվածից է նկարներ, կենտրոնում էլի ոսկյա մատանի են դնելու, էլի ստեղ նկարներ են, տղան դառնում է 30 տարեկան, մայրիկը դառնում է 50 տարեկան, և այս գեղեցկությունից կարող եք դուք էլ պատվիրել, կարող ենք ավելացնել այստեղ QR կոդ, որ ալբոմը երգի նաև, եթե քեզ դուր եկավ, դարձիր ինձ բաժանորդ, որպեսզի չկորցնես մյուս վիդեոները, իսկ ես շատ շուտով կտեղադրեմ նոր վիդեոներ, նոր պատվերների, օգտվելով առիթից հիշեցնեմ նաև, որ պատվերները նախորոք են գրանցում, խնդրում եմ ձեզ ուղակի, որ վերջին օրով չտակ պատվերը, այլապես չեմ կարող կատարել, պարտադիր գոնը մեկ օր առաջ պիտի ասեք, բայց լինում են դեպքեր, որ զիջում ենք այն մարդկանց, ովքեր չգիտեն, որ տենց խնդիր կարար առաջանար, հաջողություն!